Արդեն 5-րդ տարին է Պողոսյան և Որդիներ հիմնադրամը Հանրապետության նախագահի մրցանակները շնորում գիտության և մշակույթի բնագավառների մի խումբ գործիչների։ Արդեն ավանդական բնագավառներին այսօր ավելացել էին Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակները։ Մեծ նշանակություն ունի երիտասարդական մրցանակների հիմնումը թե ներկայի, թե հեռանկարի առումով։ Մենք ունենք փայլուն երիտասարդներ, որոնց անհրաժեշտ է սատարել, և այդ գաղափարը, երբ քննարկեցինք Պողոսյանների եղբայրների հետ, ապա ասեմ, որ գաղափարը իրենցն էր, ես միայն ողջունեցի, և շատ արագ նաև ձևավորվեց այս մրցանակների նոմինացիան։ Հուսով եմ, որ առաջին տապնեկիրները երիտասարդական մրցանակների մեր հասարակությանը դեռ նաև ապագայում կներկայանան իրենց նոր աշխատանքներով։ Գրականության բնագավառում նախագահի մրցանակ շնորվեց 18-ամյա Արե Գազատյանին, կյանքն արևից վեր արձակ ստեղծագործությունների շարքի համար։ Երաժշտության բնագավառում հայ ժողովրդական երգի մշակման, ներկայացման և բարձր կատարողական ունակությունների դրսևորման համար արհեստավարչ հանձնաժողովի անդամները որոշել էին Հանրապետության նախագահի մրցանակը շնորել Անուշ և Ինգ Արշակյաններին։ Բավական բարդ ընտրության առջև էր կանգնել նաև կերպարվեստի և կինոյի հանձնաժողովը, բայց վերջնական ընտրությունը հոգուտ լավագույնի կատարել էր։ Նախագահի մրցանակն այս տարի արժանավորին չէր գտել բժշկագիտության և արվեստի բնագավառներում։ Գրականության բնագավառում մրցանակ էր արժանացել Էդվարդ Միլիտոնյանի «Վահագն վիշապաքաղի արկածները» վեպը։ Ֆիզիկայի և հումանիտար գիտությունների զարգացման բնագավառներում նախագահի մրցանակի արժանացան մեկական աշխատանքներ, բնական գիտությունների զարգացման բնագավառում երկուսը։ 2004-ին մրցանակ չէր շնորվել տեխնիկական գիտությունների և ինֆորմացիոն տեխնոլոգիաների բնագավառում։ Այս տարի լավագույնը ճանաչվեց երկու գործ։ Ռոբերտ Քոչարյան ուրախությամբ արձանագրեց, որ նախագահի մրցանակների արժանացած շատ գործեր այսօր արդեն կիրառվում են ու ծառայում ժողովրդին, այդ թվում Վանաձորի սոցիալական ծառայությունների համալիր կենտրոն նորարարական մարդասիրական ծրագիրը, որի խումբը նաև մեծավորուհի Քույր Արուսյակը, ավարայրի ճակատամարտը բեմադրության և Տիրամայր Հայաստանի ճամբարի իրագործած մարդասիրական ծրագրերի համար արժանացան նախագահի մրցանակի մարդասիրական արժեքների տարածման ուղղված գործունեության և ծրագրերի զարգացման բնագավառում։ Ռոբերտ Պողոսյան և Որդիներ հիմնադրամն առաջիկայում ևս մեկ բնագավառ կավելացնի ու նախագահի մրցանակ շնորի ցեղասպանության նվիրված ուսումնասիրությունների համար։ Ցեղասպանության ճանաչման հարցը ոչ միայն հայ ժողովրդի, այլ նաև քաղաքակիրթ մարդկության խնդիրն է։ Մենք երազանք ունենք հավատ և վստահություն, որ ամեն ինչ լավ է լինելու։ Կարծում եմ, որ Թուրքիայում կհայտնվի մի առաջնորդ, որը թուրք ժողովրդին կհամոզի փոխել իր մոտեցումներն ու վերականգնել պատմական արդարությունը։ Այդ օրը հեռու չէ։ Այս նոմինացիան չի կարող լինել նե հայկական, չի կարող սահմանափակվել Հայաստանի սահմաններով, նույնիսկ չպետք է լինի համահայկական, քանի որ ինքը թեման հայկական թեմա է, և միգուցե այս մրցանակը պետք է լինի միջազգային մրցանակ, և այլ ազգի ներկայացուցիչներ, գիտնականներ կարողանան ներկայացնել իրենց ուսումնասիրությունները, իրենց աշխատանքները։ Կարծում եմ, ողջունելի գաղափարը և հատկապես ցեղասպանության 90-ամյակի այս տարվա կտրվածքով։ Կրտին շնորհավորում եմ բոլորիդ, շնորհավորում եմ մեզ բոլորիս, քանի որ երկիրը և ժողովուրդը ստացել է նոր հնարավորություն մեծարելու, նշելու մարդկանց, որոնք նվիրումով մոտենում են իրենց ընտրած մասնագիտությանը և տալիս են մեր ժողովրդին, մեր արվեստին, մեր գիտությանը նոր և նոր աշխատանքներ։ Նախագահ Քոչարյանը խորհուրդ տվեց ստացած մրցանակները դիտել ոչ թե որպես վերջնական արդյունք, այլ խթան նոր գործերի համար։ Իսկ օրվա տպավորությունը մրցանակակիրներն ու հյուրերն ամբողջացրեցին նախագահ Քոչարյանի հետ լուսանկարում։